Ես իրականում ուզում էի խոսել առանց միկրոֆոն, որտեղ ես շատ ժեստերով եմ խոսում, ու միկրոֆոնը ինձ սահմանափակում է։ Ինչի ուզեցի մոտիկ նստել, որովհետև զուտ իմ կյանքից եմ պատմելու, և այստեղ ներկա եմ երևի, որ սեփական ինձ սովորաբար, երբ որ կանչում են ինչ-որ մի տեղ պատմելու մեր մասնագիտական որակներից, մեր գործունեությունից և այլն, ավելի շատ կանչում են որպես մոդել, ինչպես մեռնել ու հենց նորից ապրել։ Այսինքն ես ուզում եմ ձեզ վարակեմ իմ սեփական փորձով, դրա համար եմ ես այստեղ, ու ասեմ, որ հիմքում երևի իմ անի ընկերությունն է, որովհետև ոչ մի պատճառ չունեի ավելի շատ շփվելու։ Ուղղակի մարդ էին, ես արվեստագետ եմ, նկարիչ դիզայներ եմ, և իմ կենտրոնը Հայաստանում հայտնի է իր գործունեությամբ, ոչ թե աջակցությամբ կենտրոն, այլ 22 տարի առաջ ստեղծված մի կենտրոն, որը զբաղվում է ազգային մշակույթով, ու եթե հետաքրքրի է սա իմ խոսքը ձեզ, վստահ գնալու եք սոցցանցերում փորփրեք, նայեք ինչով ենք զբաղվում, ինչ ենք անում, կարող է խոսքս մի մասին հիմա նեղացնեմ, այն մյուսը շոյվեն, չեմ կարող ասել, շատ արհեստական դինել չեմ կարող, իմ համար նշեցի ինչը ձեր բոլորի պատմածների մեջ սիրեցի, ինչը չսիրեցի, խոսելու եմ որպես սովորական հայկին, չեմ փորձելու ոչ մեկի դուր գալ, որովհետև ես էլ մոտավորապես ձեր նման մեկն եմ, այսինքն նույն կերպ ոնց որ դուք եք կորցրել, ես եմ կորցրել, ուղղակի դա եղել է շատ ավելի առաջ, և հիմա ես ուղղակի երջանիկ եմ ու ուզում եմ ձեզ վարակել իմ երջանկությանը։ Ասեմ, որ ծնվել եմ Երևանում, որովհետև շատ հետ, որ խոսք էի լսում, լս մեկնաբանություններ էի լսում, երևանցի, Ղարաբաղցի, ես հենց բաներ։ Անջատ է, իմ դժբախտությունն է շատ թեքո, ես երեխա եմ կորցրել դու ամուսին, այս ամեն ինչը, որ լսում ես, ուզում ես մի հատ որպես մարդ, որ ոնց որ չգիտեմ, կարող Աստված տենց արել, որ ես ամեն ինչի հետ կապ ունեմ, ծնվել եմ Երևանում, բայց կիսովչապ Արցախցի եմ, ծնողս Արցախից է, մյուս կեսը Պարսկաստանից է, տատիկս Նախիջևանից է, սա գաղթական են, ամեն ինչի մեջով անցած ենք, զոհվածներ ունենք, վիրավորներ ունենք, այսինքն մի հատ ընտանիքա, որ սենց միքս է, ու պլյուս որպես մշակութային մոդել ստացված արվեստագետ, որտեն զրոյից ոչ մի բանի սաղին սովորացնող ոնց լուցկու չոթով վերցնես ու դարձնես, կրեատիվ մի բան դրանով վաստակես, մնացածին էլ պահես, դրա համար եկել եմ, որ փորձեմ մի հատ ձեզ վարակեմ, ասեմ, որ հարգելի կանայք, մի աղջիկ երիտասարդ ձեր մեջ ինչ չէ, դուք համարձակ ասում եք, մենք ուժեղ ենք, մեր մեջքին մեր երեխաներն են և այլն, մենք դուք ասում եք, մենք մենակ ենք, չէ, ուժեղ, հատուկ նշեցի, որ ձեզ ասում, չէ, այստեղ հնչեց մեր նախադասություն, որ մենք մնացել ենք մենակ, ու տենց ուժեղ ենք մենք անենք, մենակ չենք բացարձակ, ու չկա տենց մարդ, որ մենակ է, այդ ինքը կա, ու ինքը գոյություն ունի, ինքը ուրեմն ունի իրան պահող, ու այդ մենակ մի ուժ է, այդ գերբնական ուժն է, որին ոնց ուզում եք անվանեք, եթե հավատում եք Աստված ասեք, եթե չէ, ինչ ուզում եք, ասեմ, որ ի տարբերություն շատ-շատերի, երբ որ իմ ընտանիքում եղավ դժբախտություն ու ես տենց 5 ամսական երեխայի հետ, ոչ ինչ չէ, որ սենց անձնական ձեր իսկը, կյանքում չեմ խոսել անձնականիս մասին, նամանավան սենց իցույց բոլորի մտացել եմ, որ հակառակ ամոթը երեխայիս դասարանցիները անգամ չգիտեն, որ ինքը պապա չունի ու երևի որտեն շատ են հարցնում, նոր են իմանում, ինձ երբեք չեմ համարել մի մարդ, որ մնացածից տարբերվում է իր երջանկությամբ կամ դժբախտությամբ, որտեղ շարքային ճակատագրեր են, շատ ավելի բարդ ճակատագրեր կան, քանց մերն է, շատ ավելի բարդ, մարդիկ ամեն օր մի քիչ են մահանում, այդ էլ իմ համար վիրավոր երեխաներ ունեցող կանայք են, որոնց երեխաները երբեք ոտքի չեն կանգնելու, պարկելա խոցերը չեն անցնելու երբեք, բայց իրանք չեն էլ մահանալու, այսինքն մի քիչ մահացողները կարող ավելի վատ վիճակում են, քանց մենք, քանց լիքը ուրիշ կորուստներ ունեցող մարդիկ, չեմ կարող համեմատել
Եվ խորտ կտամ, որ դուք էլ կան կարողա խորտել չի էլ, ուղակի կարծիք եմ ասում, մեջ պարտավոր չեք իմ խորտները լսեք, ես էլ ձեր նման սովորական մարդ եմ, պետք չի բացարձակ համեմատել, պետք չի պահանջել, պետք չի սպասել, ոչ մեկ ոչ մեկին պարտական չի, պետությունը մեզ առավել ևս պարտական չի, մենք ապրում ենք ու պայքարում ենք մեր գույի համար, որտեղ մենք ծնվել ենք այս երկրում, ուզում ենք սիրում ենք հայ լինել, ուզում ենք այս երկիրը լավ լինի, մենք մեռնում ենք մեր երկրի համար, հա, տարբերությունները շատ-շատ է իրականում, դուք որ ասում եք ինչի ենք տարբերում Արցախցում, Կամավորից, Զինակոչիկից, ոնց չենք տարբերում, ես Արցախում ծնվել եմ, ես իմ երեխայի նույն տունն եմ պաշտպանում, ես պարտադիր գնացել եմ Զինակոչի, ինտեղ եմ զոհվել, շատ տարբեր է, ես Կամավոր եմ գնացել եմ, որովհետև այդքան հայրենասեր եմ, ուրեմն հեչ տարբեր չի, ժողովուրդ ջան, մարդ ինչ նպատակի համար է գնացել զոհվելու, ու իմ համար ես կարողա նեղացնեմ, ներողությունս նախորոք եմ խնդրում, կարողա իմ գիտակցության չափով եմ խոսում, բայց տենց եմ մտածում, ես չեմ կարող այսօր բոլորին հավասար հերոսիկին համարել և բոլոր զոհվածներին համարել հերոս, ինչպես պետությունն այդ կոչումը տալիս, որովհետև ես իմ մեջ հերոսին մյուս հերոսից տարբերել գիտեմ, ես էլ մի ընտանիքում եմ ծնվել մեծացել, որտեղ կան հաշմանդամներ առաջին պատերազմի ժամանակ ոտ ու ձեռ կորցրած, ողնաշար ջարդած, բայց ես էլ իմ մի քերոսից շատ տարբերում եմ, մեկ է, որտեղ երկուսն էլ մարտական խաչ են ստացել, մեկն էլ ինչ-որ սենց բաներ եմ պատմում ձեզ չվերաբերվող, բայց գիտեմ հերոսության աստիճան գոյություն ունի, դու ինչի համար ես կոչում քեզ հերոսիկին, հա, շատ տարբեր է, երբ որ դու հիմա, որ Երևանը ռմբակոց են, բոլորս Երևանում ենք ապրում ու մենք պաշտպանվենք, մենք ինչ ենք անում, մենք մեր տունն ենք պաշտպանում, ու երբ որ Պարսկաստանի հայերը գան մեզ պաշտպանելու, մոտիկա սահմանանցնեն, իրանք նույն կոչումը ունեն ինչ մենք, բացարձակ չէ, նույն Կամավորը, որ գնացել է, Զինակոչից շատ տարբեր է, իսկ ես այդ տարբերությունն եմ տեսնում, շատ ուրիշ տեղեր բացարձակ ոչ մի տարբերություն չեմ տեսնում, իսկ համեմատել երեխա կորցնելն է բարդ թե ամուսին, այդ էլ է շատ դժվար, որտեղ այդ դեպքում միատ էլ ուրիշ հարց կտամ, Հայաստան հայկական իրականության մեջ եմ ապրում, իմ գործս բազմաթիվ մարզերում է, հիմա գործիցս կպատմեմ, անձնականս վերջացնում եմ, շփվում եմ հազարավոր ընտանիքների հետ, վարպետների, մարդկանց, սովորական կանանց, տղամարդկանց լիքը, շատ-շատ մեծ է մեր կենտրոնում, մեր գործ ունեցնում, գալիս են մարդիկ, որ սովորական առօրյայում խենթանում են իրենց ընտանիքով, երջանիկ են իրենց ամուսիններին, սիրում են ամուսինները կան, ու լիքը հակառակը, տանն էլ չեն կարող միմյանց, հազիվ մի կերպ ապրում են, դուք էլ գիտեք հայ իրականության մեջ, լիքը ընտանիք, որ սեր ասած գոյություն չունի, դրա համար տարբերությունը, թե դու որդի ես կորցրել, թե ամուսին ես կորցրել, թե սիրեկան ես կորցրել, մենակ մի բանում է, թե դու ինչքան ես սիրում, ընդհանրապես դա է տարբերությունը, իսկ տարբերել որն է ավելի կարևոր, էլ դուք մենակ ձեր մեջ կարող եք, որտև կարող ես շատ մտերիմ ընկերոջդ համար ամբողջ կյանքում ողբաս, բայց ամուսնուդ կորցնես, այդքան էլ չզգաս, կներեք, որ սենց ցավոտ բաներ եմ ասում միկրոֆոնով և կամերայով, բայց տենց եմ զգում, ու տենց գիտեմ, ու տենց եմ տեսնում, ու եթե ինձ տենց էլ չի ասվում, մեկա դա երևում է, իմ մեջ վերաբերմա իմ հաջորդ թուլի համար, որ ստեղ եմ, ասեմ, որ օգնողը ու իրական օգնությունը, որ դուք սպասում եք, այստեղ ինչ-որ մասնագիտություններից էին խոսում, որ երեխաները մեծանան, ինչ կդառնան, չէ որ պիտի կրթություն ստանան, այդ դրան էլ եմ շատ անկարևոր վերաբերվում, որովհետև եթե Հայաստանը մենք ու հայ ենք, հեշտ պարտադիր չի կրթություն ստանանք, ոբշե մարդում պարտադիր չի կրթությունը, մարդ պիտի մենակ մի կրթություն ստանա, ինչ սովորեմ, ոնց սովորեմ, ինչ անեմ, որ երջանիկ լինեմ ու լավ ապրեմ, լավ ապրելը այդ նյութականը չի, լավ հաշտ իրականության մեջ, նայք մենք Հայաստանցիներս ինչ ներվային իրարսնց ատող, նայք սպյուրքայրը, խաղ, հանգիստ, իրարսիրով, մեզ սիրող, մեզ խղճացով, մեր հոգը տանով, ինչ նա տարբերությունը, նույն օդում չենք, հիմա իրանք լավ Ամերիկայից չեն եկել, Հայաստանն են ես մարդիկ ապրում,
նույն գներն են տեսնում, նույն ֆիզիկական իրականության մեջ են։ Ինչն է տարբերությունը, մոտեցումն է, ու շատ-շատ ցավում եմ իհարկե, որ դրա մասին էլի բարձրաձայնում եմ։ Եկեղեցական ծառայով չեմ քահանա, չեմ դրա իրավունքը չունեմ, բայց շատ վատա կապը մեր ազգի ու Աստծո, շատ վատա։ Թվացալ հավատացալ եմ, բայց իրականում ոչ մի իսկական սիրել չգիտենք, մի խոսքով։ Հիմա իմ մասնագիտական ներկայությունը ստեղ ինչով կարա ձեզ պիտանի լինի։ Ուրեմն պատերազմի, նախ ապրիլյան պատերազմի ժամանակ մենք էլի աջակցող կազմակերպություն ենք եղել։ Պատճառը իհարկե շատ բան, շատ էլ չասեմ, որտեվ սուտ չասեմ, հա, ես ինքս ծագումով արցախցի եմ, ընտանիքս բարեկամությունս Արցախում շատ է, եւ երբ որ լինում է ինչ-որ սենց անհասկանալի իրարա վատ վիճակներ պատերազմական, բնականաբար տանը ինչ-որ երեխաներ են հայտնվում բարեկամների եւ այլն, այսինքն 16 թվականին արդեն այդ փորձում էինք, որ մարդկանց տեղավորում էինք եւ այլն երեխեքին, այն ժամանակ մեծերը չէին դուրս գալիս։ Այս անգամ ինքնըստինքյան նենց ստացված, որ ոնց որ մեր կենտրոն շատերը դիմեցին բարեկամներից եկան, հենց տենց գիշերով սկսեցինք դիմավորել բան, ու ոնց որ և մյուս հասարակական կազմակերպությունը, որ մեզ ներկայել էստեղ, տենց է մենք մի օրում դարձանք, հետո ասեմ, չգիտեմ, աջակցության կենտրոնների հետ առնչվում եք, բարերարներին ճանաչում եք, բավարար բարի մարդկանց աշխարհով մեկ ինչքան եք ճանաչում, բայց իրականում օգնող, մաքուր, բարի, իսկականից հասկացող մարդիկ երկրագնդում շատ քիչ են, շատ քիչ, ու իրանք նույնն են, չեն փոխվում, չեն շատանում, ծերանում են, հələ որ չեն շատանում, ես շատ եմ ցավում, ես մի քանի հոգի ունեմ, որ կոնկրետ են, որ սենց հայրենաս էր, Հայաստանը սիրող, հայ մարդուն սիրող, արվեստը սատարող, հոգը հոգացող մեր ժողովրդի, իրանք մեծանում են, ես չեմ իրանց ժառանգները իրանց նման են լինելու, մենակ կարելի աղոթել, որ գոնե իրանց երեխեքն էլ այդքան սիրեն այս Հայաստանը ու այս հայ ժողովրդին, որ շարունակեն, մենք դեռ պատրաստ չենք, չէ՞, առանց օգնության, այս երկիրը դեռ պատրաստ չի։ Հիմա ասեմ, այդ բոլոր օգնող մարդիկ, կազմակերպություններ, ՀԿ-ներ, բարեգործներ եւ այլ, իրանք սա իրար ճանաչում են։ Ու իրանք սենց այդ պատերազմը, որ սկսեց, առաջի մի գիշերվա մեջ բոլորը ինքնակազմակերպվեցին, որտեղ նույն վաղուց սովոր ենք, որ կներեք, չգիտեմ ով այս ամենը տեսնելու, բայց մենք սովոր ենք, որ մենք պետություն չունենք, ու տենց ինքնակառավարվում ենք շատ արագ, մի գիշերում խմբերով հավաքվեցինք, այս խումբը բուժ օգնությունն է հավաքում, ստեղ դիմավորում են մարդկանց, ստեղ տեղավորում են մարդկանց, սաղ իրար գիտեն, հավատացեք, այդ Հայաստանում մի 100 հոգի մարդա, տենց որ իրար հետ են, մի անգամից սոցցանցերով իրար կթան, սկսեցին տեղավորել, կազմակերպվել, դու օգնությունը ստեղից կբաժանես, դու ստեղից, դու ընդեղից, քո շորա, նոր ես հիշացնում եմ, ասում ենք ձեր մոտից շոր ենք վերցրել, չոր պահ կար, հագուստի խնդիր ունենք, իրանք ավելի շատ ունեին, մենք էլ շատ սնունդ ունենք, մեր մոտից էլ սաղին սնունդ ունենք, մեր մոտ էլ հարավոր կիլոներով ուտելիք էր, հագուստ չկար, ու ասենք մենք իրար օգնում ենք, տենց ֆիզիկապես ղեկավարներով չենք ճանաչել իրար, բայց իրար էինք օգնում, այտենց որ օգնենք ուրիշներին։ Այս աջակցությունը ստեղծվելու պահին մեր տանը միանգամից մի 40 կիներ հայտնվել, մեր տանը ասաց, ես եմ իմ օֆիսի աղջիկների տներով, սենց բաշխվել էին, ինչ անենք, այս մարդկանց երեխեքին ցերեկները տանում էինք, ինչ-որ դեհելը նոր ա սկսել, բայց մենք կովիդից հետո ենք թուլացած ֆինանսապես եւ այլն, երեխեքին ոնց բաղացնեմ, սկսում ենք զանգել ընկեր ծանոթ բարեկամ, այսօր 50 հոգի բերեմ, կկերակրեք, հա, այդ երեխեքին կարանց բաղացնենք, այսենց ինչ-որ բաներ ենք անում, որ Հայաստան տեղահանված արցախցիներին օգնենք, որտեղ այդ ժամանակ չկար զոհ, չկար այն ինչ որ կար, դա դեռ տեղահանվածների մասին է, որտեղ ստեղ հնչեց տա, ինչ ենք մենք տարբերություններ դրել, մենք տարբերություններ չենք դրել, մեզ ով դիմելա մենք բոլորին ենք օգնել, բայց առաջինը տեղահանված մարդիկ էին, որոնք կոնկրետ անտուն, անտեղ, անշոր, տապճկաներով, խալաթներով հայտնվել էին Երևան քաղաքում, առանց բարեկամ ու ամենավատը միապե լեզվական բարիերով քաղաքացին խոսում, ստեղ իրան ասում են, ինչ ես է ուզում, օրինակ եմ ասում,
դրա համար մենք այդ մարդկանց պրոստը ոչմենք զբաղացնել, հետո հասկացանք չէ չի ստացվում, պետք է այս մարդկանց նաև ինչ-որ աշխատանքային մի բան զբաղացնել, որտեվ մարդը եկել է առավոտից իրիկուն տանը, պարը, ինչ-ինչ-որ մի բան պիտի այնչքան կարաս քո տանը պահող կնոջը, օրինակ ասես չէ, չէ դու ոչինչ մի արա, ես կանեմ, զբաղացնենք։ Ինչ անենք, վերցրեցինք մի հատ խոհանոց ստեղծեցինք, որտեղ մարդիկ եկան, սկսեցին կանանց հավաքեցինք 77 կին, այդքանի տեղ ունենք, ասեցինք եկեք պատրաստենք ինչն է ամենահամովը Արցախում, թթուն, փախլավան, ժենգյալով հաց, եկեք այդ երեք բանը սարքենք, վաճառենք, ամբողջ դրամը ձեզ, ոտիկ ինձ ավելի Անի նման շատ ընկերներ ունենք արտասահմանում, շատ չեխափեցին, շատ քիչ եք դուք իրականում, իրոք քիչ եք, որ միանգամից ասին Լիլի ջան, ուրեմն մենք դրամ ուղարկում ենք պտուղի ու բանկաների, պեչի, այսինքն ինքնարժեք հաշվել, ամբողջ դրամը ինչ վաճառքից կգոյանա, բաժանեք այդ աշխատող կանանց, հիմա իրանք ուղարկում էին, մենք առավոտը 6-ին անում ենք այդ սաղզակուպը, լվանում ենք բանկ, ես հետները խոհարար եմ, աշխատը սիրում եմ, ու 77-ին ամեն օր բարձատրվելա 4 ամիս ամենք մեջ, ես երկար բարակ պատմ եմ, որ տանեն դեպի են, ինչ եմ հիմա ձեզ առաջարկելու, ու 4 ամիս հետո մենք ուղղակի հասկացանք, որ պետք է մարդկանց գույք տալ, բաց թողել, ասել գնացեք ձեր տանը պատրաստեք, վաճառեք, ձևը սովորացրեցինք, որ թթուն այս ձևի են Հայաստանում սիրում, չգիտեմ, ավտերացի աղաշատա, մի քիչ աղպակ ասացրա, Մարինա դե ուժի ձևի, ոբշիմ, ձևը սովորացրեցինք ինչ անեն, որ Հայաստանում, սոս ցանցող վաճառելը որն է, որ Արցախցու համար կարծեմ տենց ինտեր օնլայն հարթակում թթու ծախելը, ինձ թվում էր այդ օրերին, որ մենք այդ թթուն մուրաբան սարքում էինք վաճառում, ինձ թվում էր երևի Հայաստանի սաղ օլիգարխ վաճառողները իմ հետ պրոբլեմ կունենան, որտեղ մեր թթուն աստղաբաշխական թանկ էր, որտեղ նպատակը նաև աջակցություն էր, բայց վաճառվում էր ֆանտաստիկ, որտեղ առնողները հասկանում են, որ դրամը ում է գնում, հետո ամենակարևորը առաքիչները հայտնի մարդիկ էին, հայտնի նկարիչներ, Գագիկը, Ղազանչյան, այսինքն ովքեր մեր ընկերներն էին, առաքում էին անում, մենք չենք կարում ես թույլտենք տաքսի կան, չենք առաքում անենք, դրա համար անընդհատ մեր ընկերներն էին առաքիչ աշխատում, ու տենց ինքս էնց բոլորը գիտեին, որ եթե Լիլոյից թթու ես առնում, այդ դեպքում փո դրամը ստանում Արցախցի, հետո նայեք ինչ էր, հետո սփյուռքահայերը դրսից, որ չէին կարող ամգային Հայաստան, դե չէ փակեինք, պատերազմեր է սերեն է, փող էին ուղարկում, ասում էին մի Արցախցուն դրամը տալիս ես, որ պատրաստի, մյուս Արցախցուն ուղարկի, ես չեմ կարող այդ թթուն առնեմ ու տեմ, ֆիզիկապես այդտեղ չեմ, մյուս ընտանիքին էլ այդ ուղարկի, այս հենց աճեց այդ ամեն ինչը, հետո Փարքաստու Հայաստանում արտնացավ գիտակցություն, որ աջակցությունը վատ բան է, իսկ ես դա կթրում եմ հենց այդպես, ինչքանով որ դուք իմ կարծիքին համամիջեք, աջակցությունը վատ բան է, աջակցությունը մարդուն ծուլացնում է, դարձնում է մշտական, սպառողի մտածելակերպով մի բան ու քեզ թուլացնում է, դու թուլանում ես, դու սկսում ես ոչինչի մասին չմտածել, սկսում ես սովորել, որ քեզ քո դժբախտության համար միշտ մեկը պահելու է, ու դու ոչինչ չես անելու կյանքում, դրա համար հիմա ձեզ ցավացնում եմ, բայց որ հետո բուժեմ, ինչքան հնարավոր է ձգտեք ձեր դժբախտությունը քիչ իմանան, ձեզ քիչ խղճան ու ձեզ ավելի լավ է ձեր ունակությունների համար աշխատանք առաջարկեն, քանզ թե գնաք ասեք եք զովածի կինեմ ինձ աշխատանք տվեք, որտեղ այսօր աշխատանք տվողները մենք ենք, հավատացեք, մենք չենք ուզում այլևս խղճալով մարդուն գործի ընդունենք, որ թե չենք ուզում, այլ չենք կարող, ես այնքան քիչ եմ վաստակում, որ ես իմ վաստակս պիտի կիսեմ այն մարդու հետ, ով ինձ պետք է, ոչ թե ում ես խղճում եմ, հասկանալի է, դրա համար դուք էլ եղեք այնքան կարևոր, որ ձեզ գործի ընդունեն ձեր ունակությունների համար, ոչ թե որովհետև կա այդ ուդոն, մի գուցե ցավոտ է դա լսել, բայց այդ շատ արագ է պետք անել, շատ, որովհետև արդեն ահագին ժամանակ է, որ ձեզ պետք է սովորել, աշխատել ու պրոստը երջանիկ լինել, հետո դուք մեծ մասը երիտասարդ արդեն, ես մեծ եմ ստացի, լավ պահպանված մեծերից եմ։ Երիտասարդ եք, ձեր մոտ դեռ շատ-շատ բան է կյանքում լինելու,
երբ իմ կյանքում հայտնվեց իմ անձնական կյանքում ուրիշ մարդ հայտնվեց, այդ ուրիշ մարդուն հաճելի չի, երբ որ դու ամեն վարկյան հիշում ես, որ դու տանը ունես զոհված։ Դրա համար դուք հնարավորինս ձեր մեջ տարեք ձեր ապրումները ու աշխատեք լինեք երջանիկ։ Հիմա մենք կանանց բաժանեցինք գույքին, չեղավ, դիմեցինք, իդեպ ասեմ, աջակցությունն է, ինքը սենց է։ Երբ որ բերանը դբացում ես, ասում ես, այսինչ բան է, այսինչ մարդկանց համար պետք է, ու դու խափլան չես, քեզ հաստատ օգնում են։ Չկա տենց բան, որ խոսքը տեղ չհասնի։ Ուրեմն դու մի բան ինչ ես անում կամ ինչ ես ասում, որ քեզ չեն օգնում։ Մենք դիմեցինք հայ առաքելական եկեղեցուն, ասացինք, որ կան լիքը 77 կին, այսօր կգնա տանը իրանց համար հանգիստ, կաշխատի, իրա ժենգյալով հասնու փախլավան կծախի, մենք էլ կգնանք տակի խանութներում կպայմանավորվենք, որ ընդունեն, բա, եթե ես մարդիկ ունենան գույք տանը դա սարքելու։ Ստացվեց, օգնեցին կեսը առաքելական եկեղեցին արեց, կեսը կաթոլիկ հայրը աջակցեցին, այսինքն սենց դիմելու տեղն էլ է մեր կյանքում ստացված հաստակը, էլի ասենք դենց չի, որ այդ մարդիկ տենց ասել են Լիլի ջան հենց մի բան էլ մի դիմի, պրոստը ինչ-որ մի բան ենք արել, որ դիմում ենք ու տեղ է հասնում, լավ գործ ենք արել, ու տենց կաթոլիկներին դիմեցինք, մի խոսքով ստացվեց, հիմա երկրորդ պրոյեկտ է եղավ, պատերազմը վերջացել է, արդեն նոր տարին էլ անցել, մարդկանց բաժանել է թեչ, սկավառոտկա, միքսեր, լվացքի մեքենա, չգիտեմ, որ իրանք իրանց տանը կազմակերպեն, ամեն ինչը տանը անեն, իդեպ նաև բաժանել ենք եղունք և մաս սարքելու հարդարանքներ, որտեղ մի քանիսը ուզում էին դրանով զբաղվել։ Հետո ինչ արեցինք, հետո մտածինք, որ վիրավոր զինվորներին ենք ուզում կրթենք, ովքեր սայլակով են, չեն քայլելու երբեք, որովհետև ձեռքի մատորիկան նաև ողնաշարին է պետք, եթե ձեռքով մի բան անեն, 16 թվականին վիրավոր զինվորի տանը գորգագործական պրոցեսներին մասնակցել ենք, դրա համար այս անգամ որոշեցինք մի քիչ ավելի ուրիշ մի բան, էլի դիմեցինք աջակցության, 7 հոգու կարողացանք ֆինանս ունենայինք, ավելի մեծ խումբ կունենայինք, կովիդի լավ մի բան եղավ, չէ, կովիդի ժամանակ օնլայն ապրել սովորեցինք, առաջ ինձ որ մեկը ասեր օնլայն դասավանդի, ես կասեի խնդրությունը, ոնց հնարավորը, հիմա օնլայն ենք ամեն ինչ անում, մի խոսքով վիրավոր զինվորներ ընտրեցինք, որոնք մարզերում են, ինչի մարզերում, ինչքան ուզում եք իմ հետ մի համաձայնվեք, բայց չեք կարող չհամաձայնվեք, Հայաստան Երևան քաղաքում ապրելը շատ ավելի հեշտ է, քան մարզում, դրա համար որոշեցինք, որ Երևանից զատ մարզերից ընտրենք տղաներ, նամանավան, որ օնլայն ենք դասավանդելու, լապթոփ առանք, ուղարկեցինք, օնլայն սովորացրեցինք երկու ծրագիր ընդամենը, որով իրանք կարողանում են անեն այն ինչ, որ իմ կազմակերպությանն է պետք, իմ, ես եմ պատվիրատուն, ձեզ էլ նվերներ ենք այսօր տալու, կտեսնեք ինչ ենք սովորացնում այդ տղաներին։ Այդ տղաները սովորեցին երկու ծրագիր և նրանց առաջարկվեց, որ իրանք աշխատեն, վարձատրվեն։ Տղաներից դեռ որևիցե մեկը չի ուզեցել աշխատի, բոլորը դեռ բուժման պրոցեսում են, ասում են, որ կվերջացնեն նոր։ Հիմա մենք հաջորդ պրոյեկտն ենք անում, բացում ենք մի արվեստանոց, որտեղ խեցեգործություն են մարդիկ անելու, բայց հիմա կասեք ինչից է մեր պրոյեկտները ստեղծում, մենք պահանջարկ ենք նայում, Երևանում կարուցեղ անող կազմակերպություններից մեկն ենք, այնպես ոչինչ համբավ ունենք, պատվերներ էլ ունենք, բայց կարուցեղին էլի սատարեցինք, հավրութեցի մին կազմակերպության արդեն Հայաստանում գործող, օգնեցինք իրանք իրանց կարուցեղը ընդեղ հիմնեցին և այլն։ Հիմա հաջորդը, որ անում ենք, կավագործությունն է, ինչի որտեւ նայում ենք, սպասքը Հայաստան գալիս է հիմնականում Թուրքիայից, և մենք այդ սպասքի կարիքը ունենք, այսինքն եթե մենք լավ կավագործներ ունենանք և կարողանանք նորմալ արտադրենք, դրա սպառումը կա, սպասքի կարիք Հայաստանում կա։ Արտահանելու մասին չեմ մտածում, որտեղ մենք շատ փոքր ենք և չենք կարող քանակներ ապահովենք, փոքր արտադրություններ է պետք հենց ներքին շուկան ապահովելու համար։ Հիմա սովորացնելու ենք կավագործություն, ովքեր ուզում են սովորեն և մեզ մոտ հենց կավագործական արվեստանոցում աշխատեն։ Եվ կան էլի հաջորդող պրոյեկտներ, ես Եվի Տիկինզաբելի հետ արդեն կքննարկենք, թե դուք
ես ուղղակի չէի լսում, թե ձեր մասնագիտությունները որն են, որտեղ միկրոֆոնով չէի լսում, բայց դուք հետո կգրեք կամ էլի ինք չէ հանդիպելու հուսան։ Ստեղծենք, կհասկանանք ինչ մասնագիտություններ կան, ինչ եք ուզում սովորեք, կամ ինչն է ձեզ թվում անհասանելի, որ այ եթե ես ես իմանայի, ես սա կանեի, սկսենք սովորացնել։ Հավատացեք, սովորելն ամենաճիշտը, կարճ դասընթաց, 3 ամիս, կես տարի ամենահնարավորությունները շատ մեծ է սովորելու, հետո շատ տարբեր կազմակերպություններ կան, որ եթե դուք ուզենաք սովորեք, և գույքը կառնեն, և մասնավորապես նաև կաթոլիկ հայրը, եթե չէ կարող, մի իրանց հետ կարող եմ այդ կոնտակտը ստեղծել, իրանք գույքի անպայման օգնեն, որ գոնե մի հատ ասեմ, կարի մեքենա ունենաք հենց թեկուս, հասկացա, որ դրա պահանջարկ ունեք, կողը դուք ձեր երեխեքին եք դրանով ապահովում, չեմ կարա ասեմ, հիմա ինչ վերաբերվում է, որ հիմնական բոլոր ծրագրերը միտված են արցախցիներին, այդ թվում է, որ տենց հա, որտեղ շատ-շատ ծրագրեր կա, որ ծրագրեր կա, որտեղ չկա կարիք ունեցող մարդկանց վերաբերվում, բացարձակ կարևոր չի, արցախցի ես, արցախցի չես, որտեղից ես, որտեղից ես։